Հայոց բանակի կազմավորման 23-ամյակի արթիվ Կարմիր գյուղի համար մեկ միջնակարգ դպրոցի աշակերտները և պատանի երկրապահները այցելեցին Արցախյան ազատամարտի մասնակից անհայտ կորած Սերյոժա Ավետիսյանի որդուն՝ Արմեն Ավետիսյանին։ Նոր կազմավորված Հայոց բանակի առաջին զինվորները եղել են ազատամարտիկները։ Մեր փոքրիկ գյուղի մեծ ազատամարտիկներից է Սերգո Ավետիսյանը։ Մենք նրա մասին քիչ տեղեկություն ունենք և հարմար գտանք այցելել ձեզ և հարցեր ուղղել ձեզ նրա մասին։ Պատանիները զրուցեցին ու իրենց հետաքրքրող հարցերն ուղղեցին ազատամարտիկի որդուն։ Զրույցը ստացվեց անմիջական ու հուզիչ, դառնալով հայրենասիրության դաս։ 8 տարեկան ախպերս էլ է, 12 ես եմ էլ է։ Մենք իր համար այնքան թանկ էր այս երկիրը պահել է, որ չնայած իր երեխեքին թողած գնաց։ Գնաց անուն Ղարաբաղի, անուն Հայաստանի կռվելու գնաց զովավ։ Մենք էլ էտես մնացինք առանց հեր, մամաս էլ մահացավ, այնքան սպասեց երես չեկա, մինչև չդիմացավ է ցավին մահացավ։ Հայրն Արմենի հիշողություններում մնացել է որպես խստապահանջ ու հետևողական մարդ։ Դաշը ծամոն չէր սիրում, որ ծամոնինք, ծամոն ծամելու համար էլ մինչև ճայնան մերվերն ես ասում էր, լորջ էլ եք, մարդ կային էլ եք, սաղի էլ ավել եք։ Հոր հետ կապված հիշողությունները սակավաթիվ են, բայց թանկ ու ջերմացնող։ Սերյոժ Ավետիսյանը եղել է ինքնուս ռադիոտեխնիկ, ռադիոտեխնիկայի նկատմամբ նրա հակումը հիացրել է իր երեխաներին։ Այն վաղ մենակ ռադիո կապեր են էլ, էլ ռադիոն էր, պրովոդնոյ։ Այդ ձև այդ ռադիոներով կապրով մեր մորս հետ խոսում էր, սոտովի երա խոսեն վաղ չի էլ է, բայց ինքը այդ ձևի սարքում էր, խոսում էր։ Ղարաբաղից էլ շատ անգամ այն վաղ, որ սոտովի չկար, ինքը միշտ զանգե խոսացել է։ Հորը գտնելու և նրանից որևէ տեղեկություն ստանալու փորձերն անօգուտ են եղել։ Հայտնի է միայն, որ 1992 թվականի հունիսի 16-ին նա մասնակցելիս է եղել Մարտակերտի շրջանի Մադաղիս և Թալիշ գյուղերի ինքնապաշտպանական մարտերին։ Մինչև եմ էլ սպասում եմ, որ ես մի օր կգա։ Այդ ավատը ամենում ամեր մեջ, որ նեմ 100 տարեկանը լերվի այդենց սպասում էլ է։ Մասնագիտության բերումով Սերյոժ Ավետիսյանը կապ է ունեցել նաև Կարմիր գյուղի համար մեկ միջնակարգ դպրոցի հետ։ Այստեղ նրան հիշում են որպես մարդկային բարձր ու վեհ հատկանիշներով օժտված մարդու։ Հիշում եմ նաև, որ Թալիշի պատերազմի ժամանակ, այն ժամանակ ինքը օգնություն էր տանում իր սեփական միջոցներով տեղի բնակիչներին։ Պատանի երկրապահները բանակի օրվան նվիրված միջոցառումը շարունակեցին Եղեռնի հայրենական մեծ պատերազմի և Արցախյան ազատամարտի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ։ Այստեղ նրանք ևս մեկ անգամ հիշեցին պատերազմներում իրենց կյանքը զոհած հայորդիներին, հնչեցրին ռազմահայրենասիրական երգեր, խոստացան որպես օրինակ ունենալ նրանց սխրանքն ու նվիրումը։ Հիշենք այ որդոց անունը նրանց, ովքեր զոհվեցին հանուն հայրենյաց. Սերգո Հրանտի Ավետիսյան, Զոհրաբ Արշավիրի Շահոյան, Մանվել Ռաֆիկի Գասպարյան, Արտակ Ավետիքի Գասպարյան։ Նոր կազմավորված Հայոց բանակին, առաջին զինվորնեք բարով գնացեք։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։